Միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդը քննարկել է Ղարաբաղյան հակամարտության գոտում կրակի դադարեցման ռեժիմի նկատմամբ վերահսկողության ապահովման անհրաժեշտությունը։ Դա փակ քննարկում էր։ Մակում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչը շեշտել է, որ այժմ ամենակարևոր հարցն այն է, թե ինչպես ապահովել կրակի դադարեցման պայմանավորվածության կատարման նկատմամբ վերահսկողությունը։ Նա էլ չի բացառել, որ դիտարկմամբ կարող է զբաղվել ՀՀԿ առաքելությունը։ Միջազգային դիվանագիտական հարթակներում տեղի ունեցողի շուրջ առաջիկա օրերին տեսակապի միջոցով կզրուցեմ միջազգային ագետ Սուրեն Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Նախ ինչ հասկանանք այս խորհրդակցության անցկացումից։ Դե տեսեք, մեծ հաշվով սա ՄԱԿ-ի երկրորդ նման քննարկումն է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի երկրորդ նման քննարկումն է, գիտեք, որ օրեր առաջ տեղի ունեցել առաջին քննարկումը եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամները հայտարարությամբ էին հանդես եկել, որը մեծ հաշվով չէր տարբերվում այն հայտարարություններից, որոնք սովորաբար արվում են Մինսկի խմբի օրինակ համանախագահների կողմից, ըստ էության նեյտրալ բնույթ էր կրում եւ կողմերին կոչ էր անում հրադադար հաստատել եւ այլն։ Ինչ վերաբերում է սրան, ապա սա ի տարբերություն նախորդ հանդիպման մեծ հաշվով նույնպես քննարկումների ուրեմն հարցակ է եղել եւ ի տարբերություն նախորդի այս հայտարարություն չի տարածվել, այն տեղեկությունները, որոնք մենք ունենք եւ որոնք դուք ներկայացրեցիք, Ռուսաստանի Դաշնության մշտական ներկայացուցիչի խոսքերն էին, որ ԶՄՆ-ների հետ շփման ժամանակ նա արտահայտել էր ըստ էության ներկայացնելով, թե ինչ են խոսել։ Բայց միևնույն ժամանակ, եթե հաշվի առնենք, որ ոչ հայտարարություն է տարածվել եւ ոչ էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև է ընդունվել, ես կարծում եմ, որ դեռևս քննարկումները շարունակվելու են եւ հավանաբար ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի եւս մեկ նիստ կլինի մոտ ապագայում կախված իրադարձությունների զարգացումից։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ինչ մանդատ կարող է տալ, արդյոք դա կարող է տեղավորվել օրինակ Ռուսաստանի նախաձեռնած այս ծրագրի մեջ։ Բնականաբար կարող է, որովհետև միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդը նաև կարող է խաղաղապահների համար մանդատ տալ, եւ ինչպես ես հասկացա Ռուսաստանի մշտական ներկայացուցիչի խոսքից, ըստ էության դեռ այստեղ շատ վաղ է խոսել այդ մոնիտորինգային խմբի մասին կամ ինչ-որ այլ հնարավոր խաղաղապահ թեկուզ կամ այլ առաքելության մասին, այսինքն ակնհայտ է դառնում, որ այս հարցերը քննարկվել են եւ վերջնական լուծում չկա եւ վերջնական կարծիք չկա, թե ինչպիսի մանդատ կարող է տալ միավորված ազգերի կազմակերպությունը։ Ընդհանրապես այդ խաղաղապահների խնդիրը, որը բազմիցս խոսվում է եւ քննարկվում է, բավականին բարդ հարց է, որովհետեւ նախ եւ առաջ պետք է հասկանա, թե ովքեր կարող են լինել այդ խաղաղապահները եւ պետք է կոնսենսուս լինի հիմնական խաղացողների միջեւ, եւ երկրորդ հարցը, թե երբ դրանք կտեղակայվեն, որտեղ կտեղակայվեն եւ ում հովանու ներքո կտեղակայվեն, դրանք կլինեն ՆԱՏՕ-ինը, դրանք կլինեն ՄԱԿ-ինը, դրանք կլինեն ՀՀԿ-ինը, այսինքն հարցեր կան, որոնք որ քննարկվում են եւ որոնք լուրջ եւ խոշոր խաղացողների ուշադրության կենտրոնում են, եւ դրա համար էլ կարծում եմ այստեղ ընդհանուր հայտարարություն չկա, որտեղ շահերը չեն համընկնում։ Խաղապահները դա որքան հասկանում ենք երկրորդ քայլն է այս ամենի, առաջի քայլը դա ՄԱԿ-ի մանդատով կամ ՀՀԿ-ի մանդատով մոնիթորինգ իրականացնող խմբերն են։ Այդ հարցը կարող է լուծվել ՄԱԿ-ի շրջանակում, անվտանգության խորհրդի շրջանակում։ Իհարկե կարող է լուծվել, բայց նաև այստեղ փոխկապակցվածություն եմ ես տեսնում, չեմ բացառում, որ երբ որ այդ մոնիթորինգային խմբերը գան եւ տեղում տեղակայվեն, դրանք հիմք են հանդիսանալու եւ դրանց բազայի հիման վրա, դրանց կարողությունների, հնարավորությունների, դրանց կողմից ձևավորված ներդրված մեխանիզմների հիման վրա, հետո կարող են արդեն տեղակայվել այլ առաքելություններ, չեմ ուզում դրանք անվանել խաղաղապահ ուժեր, որովհետեւ դրանք կարող են լինել ինչ-որ պետություններից մեկի, ենթադրենք ռազմական ոստիկանության ներկայացուցիչները, դա պրակտիկայում նույնպես կիրառելի է։ Այնպես որ այստեղ դեռևս հստակություն չկա եւ կարծում եմ այստեղ հստակությունը կլինի այն ժամանակ, երբ որ շփման գծում լինի հստակություն, այսինքն այսօրվա մեր բանակը ֆիքսում է այն, ուրեմն այս սահմանները, որի շուրջ վաղը բանակցություններ են լինելու դիվանագիտական դաշտում։ Խաղապահների հարցը մի այսպիսի կարևոր կետ ունի, երկու կողմն էլ այս հակամարտության պետք է հավանությունը տան խաղապահների կամ այլ առաքելությունների ներկայության հակամարտության գոտում։ Օրինակ է բերվում, օրինակ մեզ Նեստրի լուծում, այնտեղ խաղապահների վերջո տեղակայվել են, քանի որ Ռուսաստանի բանակային ստորաբաժաններից մեկն է այդ ժամանակ գտնվել հենց այդ տարածքում, այնուհետև անմիջապես խաղապահների հարց այդպեսին որպեսին չի ցակել, բերել եւ այլն։ Այստեղ այլ հարց է, այս ուղղությամբ ՄԱԿ-ի հիմնական աշխատանքը ինչպիսին պետք է լինի, իրեն կարող են ճնշում գործադրել կողմերից մեկի վրա, օրինակ դե հասկանում ենք ադրբեջանական կողմի վրա այս հարցը լուծելու խաղապաների։
Գիտեք, ընդհանրապես միավորված ազգերի կազմակերպությունը շատ է անդրադարձել խաղաղապահ առաքելություններին, կան տարբեր դոկտրիններ, կան տարբեր սկզբունքներ, եւ այդ սկզբունքներից ամենակարևորն է, կարևորն այն է, որ կողմերը պետք է համաձայնությունը իրենց տան, ուրեմն խաղաղապահ առաքելության տեղակայման համար, եթե կողմերից մեկը չի տալի, խաղաղապահ առաքելություն չի կարող երբեք տեղակայվել, սա այն ամենակարևոր սկզբունքներից է, որ ամրագրված է նաեւ Բրահիմի ռիպորտ կոչված փաստաթղթում, որը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի, այսպես ասենք, հանձնարարականով ստեղծվել եւ ձևավորվել եւ պրակտիկորեն միջազգային պրակտիկայում բոլոր համարյա բոլոր վերջին մի քանի տասնամյակում տեղի ունեցող խաղաղապահ առաքելություններ առաջնորդվել են հենց այդ սկզբունքով։ Հենց այդ սկզբունքն էլ ֆիքսում է, որ կողմերի առանց կողմերի համաձայնության որևէ խաղաղապահ առաքելություն, որևէ տեսակի ուրեմն ներգրավվածություն ունենալ չի կարող։ Եվ ինչ խոչընդոտներ կան հենց անվտանգության խորհրդում այս պատերազմին օբյեկտիվ գնահատականներ տալու համար, օրինակ բանաձևի տեսքով։ Դե գիտեք, բանաձևերը սովորաբար ընդունվում են ծայրահեղ դեպքերում կամ ընդունվում են այն դեպքերում, երբ որ իրավիճակը կարծես թե ստաբիլացվում է եւ այդ ստաբիլ իրավիճակը պետք է ֆիքսել անվտանգության խորհրդի բանաձևը, բայց մի կարևոր բան կա, որը մենք միշտ պետք է հիշենք, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը պարտադիր իրավաբանական ուժ չունեն։ Եվ կան տասնյակ բանաձևեր, որոնք որ խախտվում են Իսրայելի կողմից, որոնք որ խախտվում են նույն Թուրքիայի կողմից, կան պետություններ, որոնց համար թե անվտանգության խորհրդի եւ թե գլխավոր ասամբլեայի բանաձևերը որևէ արժեք չունեն։ Դրանց ոչ պարտադիր լինելը, այսինքն իրավական առումով ոչ պարտադիր բնույթ ունենալը, իհարկե լուրջ խնդիր է, լուրջ խոչընդոտ է, եւ ընդհանրապես չեմ բացառում, որ կարող է անվտանգության խորհրդի ինչ-որի բանաձև ընդունի եւ Ադրբեջանը չկատարի այդ բանաձևը։ Եվ նաեւ խոսելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի մասին, ընդհանրապես մենք պետք է հիշենք այն 4 բանաձևերը, որոնց մասին Ադրբեջանը անընդհատ խոսում է, ես չգիտեմ ինչու մեր կողմից դրանց adekvat պատասխան չի տրվում, բայց այդ բանաձևերը որևէ կերպով չեն վերաբերում Հայաստանին, այսինքն եթե մենք կարդացանք բանաձևերի տեքստը, մենք կհասկանանք, որ այստեղ խոսքը գնում է ոչ թե Հայաստանի զինված ուժերի մասին, այլ տեղական հայկական ուժերի մասին, ինչպես ֆիքսված է այդ բանաձևերում, local armenian forces, այդպես է գրված այդ բանաձևերում, որոնք որ Հայաստանի զինված ուժերը չեն, Հայաստանի բանակը չի, այլ այնտեղ տեղում գտնվող զինված ուժերն են, որոնք այդ ժամանակ եղել են։ Այնպես որ այս բանաձևերից է, երբ որ խոսում են ադրբեջանցիները, պետք է հստակ պատասխան տան, որ այս բանաձևերը որևէ կերպով Հայաստանի վրա պարտավորություն չեն դնում, այլ դնում են պարտավորություն ազդեցություն ունենալ այդ տեղական զորքերի նկատմամբ նրանց վրա, որպեսզի խաղաղություն հաստատվի։ Եվ այդ նույն 4 բանաձևերի սկզբունքները հենց Ադրբեջանն է խախտում, որովհետև Ադրբեջանը չի դադարում կրակը, չի դադարում այդ ժամանակ կրակը եւ ագրեսիվ գործողություններ էր իրականացնում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դեմ, եւ հենց այդ նույն պատճառով էր, որ Միացյալ Նահանգները իրարեց այդ 907-րդ բանաձևը, որով որ ըստ էության ամերիկյան իշխանություններին արգելվեց Ադրբեջանին որևէ տեսակի օգնություն տրամադրել։ Եվ Բաքվից էլ հենց Ալիևն էլ այս օրերին եւ իր քաղաքացիական մեքենան անդադար հենց այդ 4 բանաձևերն է թմբկահարում, դարձյալ հիմք ընդունում այս պատերազմի համար, թե ի վերջո այդ 4 բանաձևերը պետք է կատարվեն թե եւալին, բայց դուք դարձյալ փաստում ենք, որ շատ բանաձևեր կան, որոնք որ իրավական ուժ չունեն իրականում։ Միացյալ Նահանգներից այս օրերին ազդակները ինչպիսին են, Զորապնացականյանն են այնտեղ սպասում, ինչ գործընթաց է ի վերջո դա, ինչ եք դուք դիտարկում, արդյոք այժմ էլ Վաշինգտոնն է փորձում այսպիսի հումանիտար հրադադարի հարց լուծել։ Տեսեք, այստեղ խնդիրը կայանում է նրանով, որ Վաշինգտոնը կոնֆլիկտի հենց առաջին օրերից բավականին այսպես ասենք пассив կեցվածքեր ընդունել եւ հայտարարությունները, որ գալիս են Վաշինգտոնից, բավականին քիչ էին։ Գիտեք, որ Միացյալ Նահանգների նախագահը մեկ անգամ անդրադարձավ Սպիտակ տան ասուլիսի ժամանակ, որտեղ նրա գլուխի կողմից հարց հնչեց եւ շատ լողոզված բան ասեց, ասեց, որ ինչո՞ւ բանկը մենք դրա վրա աշխատում ենք, հատկապես այսպեսի պատասխան տվեց։ Պետք արդյոք Պոմպեոն մի քանի անգամ անդրադարձ արեց, առաջին անդրադարձը այնպեսին էր, որ մենք հույս ունենք, որ այդ տարածաշրջանում ահաբեկիչներ չկան եւ հույս ունենք, որ այդ տեղեկությունները, որ նրանք այնտեղ են, չեն հաստատվի, սա առաջին, այսպես ասենք, հայտարարությունը, որպես Մինսկի խմբի համանախագահ բնականաբար բոլոր հայտարարությունների տակ ամերիկացիները ստորագրել են, եւ Պոմպեոյի վերջին հայտարարությունը, որը Հայաստանում կարծես բավականին բացասաբար ընդունվեց, դա այն էր, որ Պոմպեոն ըստ էության ասում էր, մենք որևէ բան անել չենք կարող եւ հույս ունենք, որ հայերը պաշտպանվեն Ադրբեջանի գործողությունների։ Սա ըստ էության ֆիքսում էր, որ ագրեսիվ կողմը եւ ագրեսոր կողմը Ադրբեջանն է, սա առաջին եւ կարևոր ֆիքսումն է, որ մենք պետք է անենք, եւ ըստ էության նաեւ Պոմպեոն կոչեր անում դուրս մնան, որպեսզի այլ խաղացողներ այս կոնֆլիկտից, ակնհայտորեն ի նկատի ունենալով հենց Թուրքիային։ Բայց Միացյալ Նահանգների կեցվածքը բնականաբար պաստիր է, պայմանավորված մի շարք հանգամանքներով, Միացյալ Նահանգներում դաժան մրցապայքարը նախագահի պաշտոնի համար, Թրամփը երևի գիտեք թե ինչ ակտիվ եւ ագրեսիվ պայքարում է պաշտոնը պահելու համար, եւ գիտեք թե ինչպես ագրեսիվ նրան
նրա վրա հարձակվում են դեմոկրատները, այսինքն նորմալ տրամաբանական, այսպես ասենք, նախընտրական պրոցեսներ են եւ շատ սկզբունքային, դրա համար Թրամփը առավելապես զբաղված է դրանով, գիտեք որ նաեւ կորոնավիրուսով էր վարակված, այսինքն այս պրոբլեմները, որոնք որ ժամանակակից այս ժամանակի համար բնորոշ պրոբլեմներ իհարկե կան, բայց միևնույն ժամանակ պետք է հաշվի առնել, որ Միացյալ Նահանգները վերջին շուրջ 10 տարիների ընթացքում երևի թե ընդհանրապես շատ ակտիվ եղել հարավային Կովկասում, եթե համեմատենք նույն 90-ականների եւ 2000-ականների հետ, եւ բնականաբար կորցրել է մեր տարածաշրջանում ազդեցության լծակները եւ չի կարողանում լուրջ ազդեցություն ունենալ այս տարածաշրջանում տեղի ունեցող պրոցեսների վրա, լուրջ լծակներ են ունի Թուրքիայի վրա, որտեղ Թուրքիան էլ ինքնուրույն է սկսել գործել։ Մի խոսքով հանգամանքները շատ են եւ Վաշինգտոնի այդ պասիվությունը իհարկե ունի նաեւ բացատրություններ, բայց միևնույն ժամանակ, եթե հրավիրել են արտգործնախարարներին Վաշինգտոն, կարծում եմ դա նաեւ պայմանավորված է նրանով, որ փորձում են ցույց տալ նաեւ միջազգային հանրությանը եւ ներքին լսարանին, որ մենք էլ կանք այս թեմայի մեջ, որովհետեւ վերջերս բավականին ակտիվ քննադատում են Թրամփին, թե ԶԼՄ-ները, թե հայ համայնքը, թե գիտական կենտրոնները, որ Թրամփը շատ պասիվ է ուղղությամբ աշխատում եւ ըստ էության ամբողջ ազդեցության լծակները փոխանցել է Մոսկվային։ Ես կարծում եմ, որ նույնիսկ եթե փոխանցել է Մոսկվային, դա ճիշտ որոշում է եղել եւ կարծում եմ, որ Վաշինգտոնը հիմա առավել պես պետք է օժանդակի Մոսկվային, որպեսզի հրադադար հաստատվի։ Այդուամենայնիվ նախագահ Թրամփից այս շրջանում որևէ կտրուկ քայլերի չպետք է սպասենք, որքան հասկանում եմ։ Մարդը պետք չէ սպասել, ես կարծում եմ այդպիսի քայլեր չեն լինի, եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ Վաշինգտոնի ամենաճիշտ որոշումը կլինի Մոսկվային աջակցել հրադադարի գոնե հաստատման համար եւ օգտագործել լծակները, որքան էլ նրանք ճունեն այլ լծակները, որոնք ունեին ժամանակին մեր տարածաշրջանում, այդուհանդերձ որոշակի լծակներ կան, տնտեսական լծակներ կան թե Ադրբեջանի եւ թե Թուրքիայի նկատմամբ, ես կարծում եմ, որ առավելապես այդ լծակները պետք է գործի դնեն աջակցելու Մոսկվայի ջանքին։ Վաշինգտոնում էլ Ռուսաստանի դեսպանը փաստեց, որ քիչ է լինում այնպիսի իրավիճակներ, քիչ են լինում, երբ որ Վաշինգտոնի եւ Մոսկվայի դիրքորոշումները համընկնում են, օրինակ այս Ղարաբաղյան հակամարտության այս սրացած պատերազմի պարագայում։ Դեմոկրատների մտեցումները Ղարաբաղյան խնդրին ինչպես դուք կնկարագրեք։ Գիտեք, որ դեմոկրատների թեկնածու Ջո Բայդենը երկու անգամ հայտարարություն է արդեն տարածել իր վերաբերմունքը ներկայացնելով, ուրեմն հայկական հարցերի վերաբերյալ, ըստ էության ներկայացրել իր դիրքորոշումը հայկական հարցերի վերաբերյալ ավելի գլոբալ առումով, ոչ միայն այս առումով, մի անգամ ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի հետ կապված խնդիրը, կոչ է արել իշխանություններին ավելի ակտիվ լինել եւ փորձել հասնել կողմերի միջեւ ուրեմն փոխհամաձայնության, երկրորդ դեպքում ներկայացրել իր դիրքորոշումը ընդհանրապես հայկական հարցերի վերաբերյալ, ցեղասպանության հարցից մինչև Հայաստանի տրամադրվող ուղիղ աջակցություն եւ այլն, սա պետք է դիտարկել բացառապես նախընտրական տրամաբանության ներքո, որովհետեւ գիտեք, որ հայկական ձայները բավականին կարեւոր են Բայդենի համար, եթե այդքան մեծ կարեւորություն չունեն հարավետական Թրամփի համար, հաշվի առնելով Միացյալ Նահանգների ընդրական համակարգի առանձնահատկությունները, այս պայդրությամբ դեմոկրատների համար շատ կարևոր են հայկական ձայները տարբեր նահանգներում, բայց հանրապետական Թրամփի համար դրանք այդքան էլ կարևոր չեն, դրա համար ես կարծում եմ, որ այս շրջանում Բայդենի ակտիվությունը պայմանավորել է պետք նաև նախընտրական պրոցեսներում։ Իսրայելի վարկագիծը Հայաստանում այժմ բուրն է քննարկվում, արդյոք վարչապետ Նաթանյահուն հենց այժմ առաջնորդվում է միայն առևտրային նպատակներով։ Սա իրոք շատ քննարկվող հարց է, ես բազմիցս առիթ ունեցել եմ խոսելու, որ Հայաստանը պետք է Իսրայելում ունենա դիվանագիտական ներկայացուցիչ, որպեսզի այդ դիվանագիտական ներկայացուցիչը ունենա մեկ հիմնական եւ կարեւոր խնդիր՝ անել ամեն ինչ, որպեսզի Իսրայելը զենք չվաճառի Ադրբեջանին, եւ Հայաստանը դեսպանություն էր բացել ուրեմն Թել Ավիվում, դեսպան ունենք Թել Ավիվում, բայց այս իրադարձությունների զարգացման ամենասկզբից Իսրայելում մեր դեսպանին հետ կանչեցինք խորհրդատվության համար։ Այստեղ կարևոր մի ներբերանք կա, եթե նպատակը իրայն էր, որ զենքի վաճառքը ինչ-որ ձևով փորձի խթանի, հիմա միգուցե ավելի կարևոր էր, որ նա այնտեղ լիներ եւ այդ պրոցեսով զբաղվեր, բայց ես չգիտեմ այլ դետալներ միգուցե կան, որոնց մասին մենք տեղի ակցենք, թե ինչու է մեր ԱԳՆ-ը որոշել նրան հետ կանչի հենց այս փուլում։ Ամենայն դեպս Իսրայելի այս գործողությունները բնականաբար վնասում են մեզ եւ սա մեզ դուրս խորելու տեղիք է տալիս։ Չմոռանանք, որ Իսրայելում Թել Ավիվում Հայաստանի դեսպանության բացումը բավական լարել էր պաշտոնական Թեհրանին, Իրանի իշխանական եւ զինվորական վերնախավում ակնհայտ լարվածությունը չեն թաքցնում այս պատերազմով, պատերազմի պարագայում ինչ կարելի է սպասել մեր հարավային հարևանից։ Իսրայելում մեր դեսպանության բացման հետ կապված ես միշտ ասել եմ, որ Հայաստանի իշխանությունները ամենակարևոր գործը, որ պետք է անեն, պետք է աշխատեն հենց Իրանի հետ, եւ Իրանի մեջ բարեկամներին պետք է ասեն եւ պետք է ներկայացնեն այն
ուրեմն հիմնական վաճառները, որոնցով առաջնորդվում է Հայաստանը դեսպան ունենալով Իսրայելում, եւ ամենակարևորը հենց զենքի վաճառքի խնդիրն է։ Ես միշտ ասել եմ, որ զենքի վաճառքը պետք է լինի մեր դիվանագիտության այն ամենակարևոր առաջնահերթություններից մեկը, որպեսզի Իսրայելը դադարեցնի Ադրբեջանին մատակարարել զենք եւ զինամթերք։ Ցավոք սրտի դա մեզ չի հաջողվել, ցավոք սրտի մեր դեսպանությունը բացվեց ընդամենը 2 ամիս առաջ եւ ըստ էության հնարավորություն չեղավ հավանաբար աշխատելու այդ ուղությամբ զենքի ուրեմն վաճառքի վաճառքը դադարեցնելու ուղղությամբ, հիմա էլ ըստ էության այդ հնարավորությունը այլևս չկա։ Ես կարծում եմ, որ Իրանի մեր բարեկամների հետ մենք պետք է շատ ավելի ակտիվ աշխատենք այս փուլում, հաշվի առնելով նաև իրավիճակը, ըստ էության Իրանը սահմանակից պետություն է եւ այնիշ տեղի ունենում մեզ մոտ, բնականաբար նույնիսկ ֆիզիկապես չէ հնարավոր է տեսնել Իրանի տարածքից։ Ես կարծում եմ, որ Իրանը մեզ համար մեր արտաքին քաղաքականության մեջ ամենակարևոր առաջնահերթություններից պետք է լինի։ Չենք մոռանում, որ Իրանն էլ որոշակի քաղաքական գուցե փակուղային իրավիճակում է, միջամտելու պարագան կարծես թե բացառվում է, չեն այս տեղի ունեցողը ենթադրում ենք ոչ Թեհրանի սրտով չէ։ Իհարկե, իհարկե Թեհրանի սրտով չէ, ընդհանրապես ես ձեզ ասեմ, որքան քիչ պետություններ ներքաշված լինեն այս process-ի մեջ, այդքան բարդա լինել այս խնդիրը լուծել, որովհետև եթե ներքաշվի Միացյալ Նահանգները, պետք է ներքաշվի Իրանը, կամ հակառակը, եթե Իրանը ներքաշվի, պետք է ներքաշվի նաև Միացյալ Նահանգները, այստեղ արդեն Իսրայելը պետք է ինչ-որ գործողություններ անի, սա ամենավատ բանն է, որ կարող է տեղի ունենալ, որովհետև մենք ունենանք նոր Սիրիա, ինչը մեզ համար բնականաբար անընդունելի է։ Դա համար ես կարծում եմ, որ հիմնական գործող ուժերը, որոնք կան, բնականաբար Ադրբեջանն է եւ Ադրբեջանի դաշնակից Թուրքիան, մենք եւ Ռուսաստանի դաշնությունը, ես կարծում եմ, որ հնարավորինս խնդիրը պետք է լուծել առանց այլ կողմերի զինված կամ այլ տեսակի միջնորդության։ Հասնենք անդրադառնալ նաև Եվրոպայում այս 2 օրերին տեղի ունեցածին։ Եվրամիությունում արգելափակում են Հունաստանի նախաձեռնությունը Թուրքիայի նկատմամբ ինչ որ քայլերի դիմելու, ինչ եք հասկանում եվրոպացիների այս վարքագծից։ Բնականաբար եվրոպացիները առաջնորդվելու են իրենց շահերով կամ պետություններ, որոնց համար Թուրքիան թիվ 1 առևտրային գործընկերն է, եւ բնականաբար եթե Եվրոպական միությունը ինչ-որ սանկցիաներ կիրառի Թուրքիայի դեմ, դա առաջին հերթին իրենց է նաեւ հարվածել եւ ակնհայտ է, որ այդ պետություններն ունեն այդ հաշվարկները եւ չեն առաջնորդվելու այլ պետությունների, այս դեպքում ուրեմն Հունաստանի շահերով, այլ առաջնորդվելու են իրենց սեփական շահերով։ Սա պրագմատիկ եվրոպական մոտեցումը, որը մոտեցում է, որ այսօր կա։ Գիտեք, այսօրին ես շատ եմ հետևում մեր գործընկերներին, ովքեր որ սոցիալական ցանցերում կարծիք են հայտնում, որ ընդհանրապես պետք է արդեն խաչքաշել Եվրոպայի վրա, Միացյալ Նահանգների վրա կամ այս կամ այն պետության վրա, որովհետև այս ցանր պայքարի ընթացքում նրանք մեր կողքին չեն եւ այսպեսի ուրեմն նեյտրալություն են ուրեմն պահում, նեյտրալ են իրենց պահում։ Ես պատկերացնում եմ, եթե մենք այդ պետությունները չաշխատենք, այդ պետությունները հաստատ նեյտրալ էլ չէին պահելու, շատ ավելի վատ էին մեզ վերաբերվելու եւ միգուցե նաեւ մեջքից դանակ էին մցնելու, ինչպես ընդունված է ասել։ Ամենանդեպս ես կարծում եմ, որ որքան էլ մենք հիասթափված լինենք, մենք պետք է աշխատենք բոլորի հետ, մենք դատապարտված ենք աշխատելու բոլորի հետ, որովհետեւ դրա այլ ընտրանքը մեզ համար միայն ավելի վատն է լինելու։ Այս ընթացքում Էրդողան արդյոք հաջողում է իր այդ ագրեսիվ ռետորաբանությամբ նաեւ հենց Եվրոպայի նկատմամբ։ Իհարկե, ընդհանրապես ես համարում եմ Էրդողանին հավանաբար 21-րդ դարի ամենաանպատիժ առաջնորդը, որովհետև նա ինչ ուզում, որտեղ ուզում անում է, Սիրիայից մինչև Լիբիա, մտնում է Իրաքի տարածք, մտնում է Սիրիա, այնտեղ ցեղասպանությունը իրականացնում, Լիբիայում ինչ ուզում անում է, միջերկրական ծովում սպառնում է Հունաստանին, խոսում է ռուսական ինքնաթիռը, Վաշինգտոնի կենտրոնում ծեծում է Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին, եւ այս ամենից հետո ինքը մնում է անպատիժ, դա նշանակում է, որ ոչ մեկ նրա վրա չի կարողանում, որովհետև նա ունի հզոր բանակ, հզոր պետություն, եւ սա նշանակում է նաեւ, որ Էրդողան ամենաանպատիժ մարդն է, եւ ինչ որտեղ ուզում անում է, նույնիսկ հաշվի չառնելով այդպիսի գերտերությունների դիրքորոշումը, ինչպեսի Ռուսաստանն է։ Այո, Ռուսաստանն ու Թուրքիան ունեն շատ ընդհանուր քաղաքական շահեր, բայց միևնույն ժամանակ այս երկու պետությունները տարբեր տեղերում ունեն շատ լուրջ հակասություններ, որոնք լուրջ ցնցումներ են առաջացնում ոչ միայն նրանց հարաբերություններում, այլ նաեւ միջազգային հարաբերություններում մեծ հաշվով։ Բայց նորից եմ ասում, Թուրքիան հզոր եւ ինքնաբավ պետություն է, բայց դա չի նշանակում իհարկե, որ մենք չպետք է փորձենք ամեն ինչ անել այդ հզոր եւ ինքնաբավ պետությանը ինչ որ առումով վնասել։ Հունաստանի արտգործնախարարի այցը Երևան ինչ արդյունք է արձանագրել, ինչ դիվիդենդներ մենք ի վերջո այդ ամենից կունենանք կամ ունենք։ Սա կարծում եմ, բացի դիվանագիտական դաշտից, պետք է դիտարկել նաև բարոյական տեսանկյունից, որպես աջակցություն, Հունաստանից եկող աջակցություն, հույները շատ լավ հասկանում են, թե ինչ թշնամու հետ գործ ունի Հայաստանը, հույները նույնպես պատրաստ են ցանկացած ագրեսիայի, որը կարող է Թուրքիայի կողմից լինել, եթե ոչ այսօր, ապա վաղը, այնպես որ այդ
մենք երկու այսպիսի բարեկամ ժողովուրդներով հայտնվել ենք նույն թշնամու առջև, այնպես ինչպես հայտնվել ենք, ենթադրենք 100 տարի առաջ կամ ավելի վաղ ժամանակահատվածում։ Ես կարծում եմ, որ այս աջակցությունը մեզ պետք էր, եւ Հունաստանի հետ համագործակցությունը չափազանց կարեւոր է, նաեւ Եվրոպական միության ներսում կամ այլ միջազգային կառույցներում, թեկուզ նույն ՆԱՏՕ-ում ինչ-ինչ հարցեր բարձրացնելու եւ նրանց միջոցով այդ հարցերը քննարկելու կամ նրանց միջոցով հարցեր լուծելու համար իօգուտ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, ժամանակ գտնելու եւ մեզ տրամադրելու համար հարցազրույցի համար։ Զրուցեցի միջազգային ագետ Սուրեն Սարգսյանի հետ։